Վաստակավոր բժիշկ Ռոբերտ Քարամյանի թոռնուհին է Սոնան։ Հպարտությամբ մոտենում է լսարանի մոտ ամրացված կարմիր ժապավենին, այն համալսարանում, որտեղ սովորում է, պապիկի անունով լսարան է բացվում։ Բժշկական դինաստիաները շարունակվում են։ Սոնան 4-րդ կուրսում է սովորում։ Ընկերներին առաջին կուրսում էր պատմել պապիկի ձերբերումների 94-ի պատերազմում պապիկի գլխավորությամբ Սպիտակ բանակի պայքարի մասին։ Հիմա կուրսընկերների հետ այս լսարանում էլ դաս կանի։ Սոնա Քարամյանի համար սա պարտավորեցնող է։ Ես դեռևս մանկուց տեսել եմ, թե ինչպիսի նվիրումով է պապիկս վերաբերվում իր աշխատանքին, ու դա ինձ համար եղել է ոգեշնչման աղբյուր, որպես ես նույնպես ընտրեմ այս մասնագիտությունը, եւ մանկուց կարելի ասել սերմանվել է ինձ մեջ սերը առ բժշկություն, առ հոգատարություն դեմ մարդկանց։ Եվ այդպես որոշեցի ես նույնպես շարունակել պապիկիս գործը։ Դեռ հստակ չեմ որոշել, շատ ուզում եմ վիրաբուժական պրոֆիլի մասնագիտություն ընտրել, ներկայումս մտածում եմ անոթային վիրաբուժության մասին։ Տիկին Սուսաննան, Ռոբերտ Քարամյանի տիկինը նույնպես բուժաշխատող է, նշում է, թոռները մանկուց են տեսել պապիկի աշխատանքը։ Իր աղջկա տղան բժշկական կրթությունը շարունակում է Պեկինում, Սոնան Հայաստանում բժշկական համալսարանում կսովորի։ Ես որպես տատիկ, ես անընդհատ թոռնիկներիս ներ եմ շնչել։ Մի գուցե իմ ներշնչանքը եղել է, որ թոռնիկները ընտրել են պապիկի մասնագիտությունը։ Ես շատ համոզված եմ, որ նրանք արժանի հետնորդներն են դառնալու պապիկի, և ինչ խոսք, դրանից կօգտվեն և հիվանդները, և ընդհանրապես շատ ցանկալի է լինել լավ մարդ ու լավ բժիշկ։ Սա բժշկական համալսարանը անում է վերադարձ ծրագրով։ Արմեն Մուրադյանի խոսքով բժշկական համալսարանում շարունակվելու են բացվել հականավոր ուսուցիչների բժիշկների անունները գրող լսարաններ։ 3 ուսանող սյունեցի ունենալու են հատուկ կրթաթոշակ, ամբողջովին փոխհատուցվելու է նրանց ուսման վարձը Քարամյան ընտանիքի անունից, և առողջարանային սպորտային համալիրում մեր 10 դասախոսները ունենալու են ևս հնարավորություն իրենց առողջությունը և աշխատունակությունը վերականգնել, սա ևս Քարամյան ընտանիքի անունից արված է։ Բժշկական համալսարանի Կորյունի 2 աստիճանում գտնվող ուսումնական մասնաշենքի 8-րդ լսարանն ու նախասրահը Քարամյան ընտանիքի միջոցներով հիմնանորոգվել են ու վերազնվել տեխնիկական ժամանակակից միջոցներով։ Ալադավթյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։